I built up walls like mansions to the sky. Protect my heart so it would survive. But you climbed in like no one else could do. The day I knew I needed you, I was drifting out, safe from any shore. Սերգեյ Նարինե ջան, ձեր աշկը լույս լինի։ Մենք ձեզ ամենալավն ու բարին ենք ցանկանում։ Մենք ձեր ուրախությամբ մենք էլ ենք ուրախանում։ Միշտ այդպես ուրախ ու գեղեցիկ լինեք։ You guys, an abundance of happiness, love, and joy, and we wish you guys to bring many bundles of joys into this world and make us all happy. And we just wish you many, many, many blessings and love. Դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցիանուն քո, Եկեղեցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերգինս և երկրի, ազհած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ, ας βαρδίσουμε ορμές και μέγ ομ έλος βαρδαβανάτ και μη τ' ανήρες μέζι πορτσουκιούν αι λαπερκιάζ μέζ ή καρέ ζικόι αρκαιουκιούν και ζωρουκιούν και πάρ χαβιδιάνας αμέν. Why don't you love me like you always lie? You thought you had me doing what you like. You've been refusing all waiting in the night. And now you took it. I don't know what is right. Nice to meet you. Սերգեյ ջան, Նարինե ջան, ձեզի ցանկանում ենք երջանկություն, միշտ հաջող լինենք, միշտ ուրախ լինենք միասին, միշտ սերով մնաք, այո, միշտ սերով մնաք, իրար լավ հասկանաք, մեր մեծերի ասածով մի բարձի ծերանաք, մենք էլ որպեսի ձեր քավոր քավոր կինը միշտ
ձեր մեջքին կանգնած կլինենք, ամենալավ բանն ենք ցանկանում։ Հաճիկո, Հրգեսին համենայն որոգակից սադանայի, երբ կես վայել է պարկ, իշխանություն եր բատիվ, աշեմ եր բիշտ, եր Հավիդիանաս Հավիդենից ամպեն։ Ինձ տրվել է այն բաժինը, որ կյանքում տեսնեմ հենց կեզ, որ անխոս կարդամտկերըտ, որ լինեմ դու ել ես, ես եկել եմ, որ լինեմ կեզ, քո սիրոր ու արև, որ աչկերն իմ քո գրկում, հենց բացեմ ու քեզանից, ունենամ սիրո բարև, Սերգեյ և Նարինեի համուշտական այս կապը, որովհետև դու ես, որ նրանց հաստացրել ես այդ կարծր օգնության և թանգագին քարերով, թագադնելով նրանց գլխի։ Սերգի, տես, որ մի հեքիաթ կա իմ ու քո սիրո մասին, ինչպես են աշխարում հանդիպել երկու հոգի, մի արև ու մի լուսին, դու դարձել ես ինձ համար արևին, դու ես, որ քեզ հետ խոսում է սիրտին, դու ես, դու հենց իմ միակն ու սիրելին կյանքս ու պաշտելին։ Սերգեյ և Նարինե, ոսեպյան ձեր ծափերը ծանց են գինով, կենատասենք համով, հոգով ծանկանալով, երջանկություն մեն այսօրվա հարսին ու պեսին։
Narine ջան, բալես։ Շնորհավորում եմ։ Բախտավոր լինես, բալա ջան։ Կանաչ ճանապարհ քեզ, Սերգեյս հետ ուրախ, երջանիկ կյանք եմ ցանկանում ձեզ։ Բարի բախտ, բալես։ Մերսի բաժան։ Ես էլ եմ շնորհավորում, երջանիկ լինես։ Թաքցնում եմ աչքերս ու սիրտս լցված։ Այն մտքից, որ գնում ես, դարձել եմ հարբած։ Դու սկսում ես նոր կյանք մեծ սիրով ու սպասված։ Դա Աստված միշտ լինես երջանիկ ու սիրված։ Դու իմ արյունն ես, իմ թանկը, իմ զույգն ու կյանքը, իմ քույրի։ Քեզ հետ ծնվելը պարծանք է, եղբայր լինել արժանիք։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս, իմ կես, իմ հոգու անբաժան բաժին։ Քեզ հետ եմ քայլ մի մարել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկ Անջան, ցանկանում ձեզ ամենալավն ու բարին Սերգեյի հետ միասին ու իմացեք աշխարհում ուր էլ գնաք, ձեր մեջքին կանգնեցա։ Մերսի ալ։ Երջանկություն եմ ախտում քեզ, սիրեք, սիրված լինեք, երջանիկ լինեք։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս, իմ կես, իմ հոգու անբաժան բաժին։ Սերգեյ ջան, Նարինե ջան, աստուծությունը ձեզ, ապրեք, ապրեք, ուրախ ու երջանիկ եղեք, ով ձեր տան դուրը կթակի, ուրախ ժպիտով բացեք դուրը, սովացին մի կտոր հաց, ծարավին մի բաժակ ջուր, յուրին դիմավորեք պատվով ու պատվով ճանապարհեք, որպեսզի հարգվեք ու սիրվեք, եւ Աստված օրհնի ձեր ամբողջ կյանքը։ Շնորհավոր, բոլորիդ աչքը լույս տինի։ Ladies and gentlemen, it's a new hit, baby, and it don't stop. Chili weed, I'm on Damian and High Durganyan. With a new drop top. Put your hands up, baby. Don't stop. Let's go. Ուրես, շուտ արի ավանդական հարսանիքի հավես չունեմ։ Մեր հարսանիքի օրն է այսօր, of course, գալու եմ ձեր տուն այսօր կեսօր, որ գիրքս առած քեզ ինձ հետ տամ է, yeah baby, գիշեր ու ցեր եք սեր խոստովան է, որ գիրքս առած քեզ ինձ հետ տամ է, գիշեր ու ցեր եք սեր խոստովան է, let's go, աշխարհի սիրուն հարսիկը իմնա, իմնա նա հիմա, նա հիմա իմնա, երազանքս այսօր կիրականանա, հարսի շորով իմ տուն կգանա, աշխարհի սիրուն հարսիկը իմա,
իրար սիրո խոստում տվեցի Աշխարի սիրուն հարսիկը իմնա Իմնա նա հիմա նա հիմա իմնա Երազանքս այսօր կիրականա Հարսի շորով իմ տուն կգանա Աշխարի սիրուն հարսիկը իմնա Իմնա նա հիմա նա հիմա իմնա Երազանքս այսօր կիրականա Հարսի շորով իմ տուն կգանա